Հունգարիայի խորհրդարանական ընտրություններում պարտվեց մեզ բոլորից հայտնի հայ սպայնկացնահարած Ռամիլ Սաֆարովին, Ադրբեջանին արտահանձնած Ալիևի ընկեր, Էրդողանի ընկեր, պրոթուրքական Վիկտոր Օրբանը պարտություն կրեց։ Խայտառակ պարտություն, որը ուսուցողական դաս է Հայաստանի համար։ Դա մեզ համար օրինակ է, սիրելի բարեկամներ, թե ինչպես կարող է ինքնահավան, ինքնասիրահարված, օտար երկրներին ծառայող սպասարկող օտարների շահերը իշխանությունը, որ թվում է ունի արտաքին աջակցություն, թվում է ունի ջախջախված ընդդիմություն, խայտառակ պարտություն կրի ընտրություններում։ Առաջին դասը, որ պետք է քաղի մեր հասարակությունը, այն է, որ Հունգարիայում ընտրություններին եղել է 77% մասնակցություն։ Աննախադեպ, նույնիսկ խորհրդային միության փլուզման այդ ժամանակ նման մասնակցություն չի եղել։ Այսինքն դա ինչ է նշանակում, որ եթե ընտրողները ակտիվորեն մասնակցեն ընտրություններին, իրենց բողոքի ձայնը արտահայտեն, վճռական ոչ ասեն իշխանության, այլ ոչ թե ասեն նախկին ներկա մերժում ենք, թքած ունենք, չենք գնում, չենք մասնակցում քաղաքականությանը, ապա կարելի է փոխել ցանկացած իշխանություն։ Եվ ձեր վճռական այոն կամ ոչը ասել իշխող կառավարմանը։ Կլինի ամբողջությամբ մերժելով այդ համակարգը, կլինի տալով շանս նրանց, ովքեր ունեն ձեր աջակցության կարիքը։ Երկրորդ հետևությունը, որ կարող եք անել, սիրելի բարեկամներ, Փաշինյանի նման Վիկտոր Օրբանը տարիներ շարունակ ժողովրդին կերակրում է ինչ-որ ահաբեկող բաներով, նախկիններ, Ռուսաստան, չգիտեմ, ներքին ինչ-որ արժեքներ, որը ինչ-որ օտար ուժեր գալու են սպանեն եւ երկրի իբր ընդդիմությունը ծառայում է արտաքին ուժերին, երբ ինքն էր անձամբ ծառայում արտաքին ուժերին։ Օրինակ, Վիկտոր Օրբանը սպառնում էր իր ժողովրդին Բրյուսելով, եվրո չինովնիկներով, ինչ-որ ավանդական արժեքներ կարող են սպառնալ այլ երկրներից, տնտեսական ինչ-որ սպառնալիքները, որ եթե ինքը չլինի, տնտեսությունը կկործանվի, ինքը չլինի, Սորոսը կգա կուտի այդ երկիրը, չգիտեմ, այսինքն ստրաշիլկաներ լրիվ, ոնց որ մեր մոտ օրինակ պատերազմ կլինի, նախկիները կգան ձեզ կթալանեն, նույն այդպիսի կատեգորիաներով նա տարիներ շարունակ ժողովրդին ահաբեկում էր։ Այս անգամ ժողովուրդն ասեց հոգտեցրել ես, ռադքաշի։ Եվ շատ դաս էր, որ նույնիսկ ժողովրդական մեծ լեգիտիմություն, ինչ-որ աջակցություն ունեցող մարդը, որը 16 տարի իշխանության է, կարող է շատ հանգիստ վռնդվել, երբ պարզվի, որ նա հասարակ ստախոս է։ Եվ գիտեք ինչն էր խնդիրը նաև, որ կոռուպցիոն սկանդալներ եղան Հունգարիայում։ Հունգարիայի ղեկավարը, որ իբր այդպես ազգի առաջնորդ զիջում պայքար էր տանում կոռուպցիայի դեմ, իր իշխանությունը հայտնվեց կոռուպցիոն սկանդալների մեջ։ Երրորդ գործոնը, որ շատ ուշագրավ է, հաղթող ընդդիմադիր ուժը մեծ հաշվով նախկին իշխանություն է եղել։ Իշխանության համակարգում, այսինքն Օրբանի կուսակցությունից է նույնիսկ եղել հաղթող ընդդիմադիր լիդերը։ Այսինքն հիասթափությունն այնքան մեծ էր այդ իշխանությունից, որ ընդդիմության այն հատվածը, որը թվում է թե փոխկապակցված է եղել այս իշխանության կամ նախկին իշխանությունների հետ, շանս չունենա, դա եւս այդ միֆը ինչ որ իմաստով կոտրվեց։ Այս երեք հիմնական գործոնը, սիրելի բարեկամներ, մեծ մասնակցություն, լեգիտիմություն ապահովելու ընտրություններում, մենք կտեսնենք բոլոր հարցումները ցույց են տալիս, որ Հայաստանում ահագին տոկոս ուղղակի մերժում է գոյություն ունեցող համակարգը։ Եթե նրանք մասնակցեն ընտրություններին, կարող են որոշել, կարող են իրականացնել իշխանափոխություն։ Եվ այդ ամենի կոնտեքստում ժողովուրդը, հունգարական ժողովուրդը, մեծ ցանկություն ուներ փոփոխությունների, նա հոգներ էր նույն մարդկանցից, նույն դեմքերից, նույն խոստումներից եւ նույն ստերից։ Մեծ հաշվով փոփոխությունների ցանկությունը, արմատական նաեւ փոփոխությունների պահանջված էր հունգարական հասարակությունում։ Այսպիսով մենք տեսանք այդ դասերը, նա նաեւ յուրահատուկ էր մեր համար, մեր աչքերով նաեւ գիտեք ինչն է լավ, որ այդ թուրքամետ կուսը, որը Հունգարիան դուք պատկերացրեք եվրոպական, հնագույն եվրոպական երկիր, եվրոպական քաղաքակրթության անբաժանելի մաս, թուրքական պետությունների կազմակերպության դիտորդ անդամ է։ Հունգարիան Եվրոպայի սրտում ներկայացնում էր թուրքական շահեր։ Մեզ համար ինչ-որ իմաստով դրական է, որ այդ մարդը այլևս իշխանության չէ, որովհետև մենք հիշում ենք դիվանագիտական հարաբերություններ խզեցինք Ռամիլ Սաֆարովի այդ արտահանձնումից հետո։ Սա ինչ-որ իմաստով արդարության վերականգնում մենք կարող ենք համարել։ Հետևաբար եզրակացրեցինք դասերը մեզ համար, որ պրոթուրքական օտար երկրների շահերին սպասարկող ղեկավարները, որքան է ժողովրդին ահաբեկեն պատերազմներով, տարբեր աղետներով սպասվող, որ իրենք չլինեն աղետներ կլինի, ժողովրդի կողմից ի վերջո մերժվում են։ Հսկայական մասնակցություն ընտրություններին 77% ապահովեց ժողովրդի հաղթանակը։ Ժողովրդի հաղթանակը այդ ժողովրդի վստահությունը չարաշահած իշխանության դեմ։ Այդ ստրաշիլկաներով ժողովուրդը հոգնեցրել, ժողովուրդը կարոտ է փոփոխությունների։ Եվ նաև մենք տեսանք, որ
Այնպիսի մարդիկ, որոնք ժամանակին եղել են իշխանություն, այսինքն փոխկապակցված են եղել տարբեր քաղաքական ուժերի հետ, իրենց սկզբունքայնության շնորհիվ կարողացել են հաղթել ընտրություններում, այսինքն նախկիններ, ներկաներ, հիմար բանավեճը հունգարական ժողովուրդը մերժեց, եւ դա լավ օրինակ է մեզ, որպեսզի հայ ժողովուրդն էլ մերժի եւ կենտրոնանա փոփոխությունների, դրական փոփոխությունների վրա եւ ուղարկի թոշակի կամ հեռացնի իշխանությունից նրանց, ովքեր այլևս չարաշահել են իրենց վստահությունը եւ նորից ուզում են չարաշահելով, խաբելով, ահաբեկելով ընդհանրապես լուծել իրենց իշխանության պահպանման հարցը։ Ոչ, Հունգարիան ցույց տվեց, որ նույնիսկ ամենաինքնահավան, ամենաինքնասիրահարված իշխանությունը կարող է խայտարակ պարտություն կրել։ Տարոսը մեզ։